Խոսույթներ ենք քննարկել, այս օրերի ընթացքում եղած թեմաներն ենք քննարկել, խոսույթներն ենք համադրել, որևէ օրակարգային հստակ հարց չկա օրերի ընթացքում եղած։ Ես ուզում էի հարցնեի հանձնաժողովների ընտրություններից, որ կատարեց Ուժեղ Հայաստանը, այսինքն այն հանձնաժողովները, որոնք ընտրեցին, դրանից հետո ենթադրում եմ տեսած կլինեք մամուլում քննադատություններ, ինչ որ հրապարակումներ կան, թե դուք, նկատի ունեմ ԿՀՊ-ն, Եվրաինտեգրման հանձնաժողովը թողեց, որ անցնի Ուժեղ Հայաստանին, նաև այստեղ ինչ որ մեղադրանքներ ու կասկածներ են հնչում։ Ուզում եմ հարցնել, հնարավոր է դուք ամեն դեպքում այս հանձնաժողովի հետ կապված հստակ քաղաքական որոշում կայացնեք չընտրել նախագահին։ Որոշում չունենք, ասեցի, որ որևէ հարց չենք քննարկել, բայց անդրադառնալով եվրասիական եվրաինտեգրման հանձնաժողովը թողնելու մասով մենք չենք թողել, գիտեք, որ տոնտի բանաձևով է տեղի ունենում ընտրությունը, մենք երկու առաջնահերթություն մտել է, առաջնահերթությունների մեջ մտել է, բայց հերթը չի ասել եւ ընդդիմությունը վերցրել է, իր հերթին վերցրել է, մենք չենք հասցրել ուղղակի վերցնել, որևէ միտում չի եղել կամ որևէ պայմանավորվածություն չի եղել։ Իսկ պարոն Հակոբյան, հնարավոր է ամեն դեպքում քաղաքական որոշմամբ, առանց անգամ թեկնածուին լսելու եւ այլն, որոշեք չընտրել, թե կարեւոր է, թե թեկնածուն ով կլինի, ինչ տեսլական կունենա։ Ամեն ինչ էլ հնարավոր է, բայց այդ մասին քննարկումներ դեռ չենք ունեցել։ Խմբակցությունը կհավաքվի ընտրությունից առաջ, մեր մարտավարությունը կորոշենք։